Я пережила боль, страх и ненависть. Я стала жертвой домашнего насилия. Я до сих пор помню этот кошмар. Դժվարությունները հաղթահարած, ոտքի կանգնած, համարձակ ու առաջ նայող, Մարգարիտան աշխարհին ներկայացավ նոր ոճով ու նոր կերպարով, ոչ թե խեղճացած ու ցավից կծկված։ Ռուսական ալիքի եթերում, որպես հեռուստահաղորդավար, մտերիմ մարդիկ հաղորդման միջոցով ոչ միայն խոսում է, այլև օգնում։ Սա դժոխային ապրումներից 3 տարի անց, մինչև այդ Ռիտան նոր կյանք է սկսել այլ քաղաքում, Պետերբուրգում, որտեղ էլ անցել է վերականգնողական փուլերը։ Իր գրքի վերջաբանում Մարգարիտան ակնարկում է միստր Իքսի մասին, առաջին անգամ հրապարակավ ասելով, որ իր կյանքում նոր տղամարդ կա, որն արդեն ամուսնության առաջարկություն է արել, ու այլևս անձնական ոչ մի տեղեկություն հանրության համար, մինչև այս կադրերը հրապարակելը 2020 սեպտեմբեր։ Облака испарилась и уже не с нами. Նկարները Մարգարիտան վերնագրել է Մայի քառակուսի, այսինքն երկուսի անունն էլ Մայով է սկսվում, նրա անունը Մաքսիմ է։ Հենց այդ օրը պիտի տեղի ունենար նրանց փսակադրության արարողությունը։ Все думают, что мы сейчас поженимся, а мы-то уже женаты. Հյուրերն արդեն հավաքվել էին, երբ Փեսան վերցրեց մատանիներն ու նետեց լիճը։ Անհարմար դադարից հետո միայն հայտարարեցին, որ չեն ամուսնանում, որովհետև 1 տարի է ամուսնացած են։ Точно свадьбы не будет. Вот, наверняка. Мы с вами празднуем годовщину нашей пары. Հարսանեկան զգեստն օգնել է հագնել հենց Մաքսիմը, նա Մուրմանսկից է, երկար տարիներ ապրում է Պետերբուրգում, շախմատիստ է, երաժիշտ ու շինարար, Մաքսիմ Անդրուշենկա, Մարգարիտայի հետ ծանոթացել է համացանցով, հետևորդները միանգամից գրեցին, Ռիտայի նոր ամուսինը Բաստայի քթից է թռել, շատ նման է։ Մարգարիտայի տղաները Մաքսիմին հայրիկ են ասում, իսկ հարազատ հորը վատ մարդ։ Ամուսնությունից 1 տարի անց եւս մեկ անակնկալ մտերմիկ մարդիկ շոուի եթերում։ Я беременна. Всё, я пошёл. Մինչև վերջին պահը բոլորը վստահ էին, աղջիկ եմ։ Բայց 2021-ի օգոստոսին ծնվեց Յարոսլավը, ավելի ուշ հրապարակելով այդ օրվա կադրերը Մարգարիտան գրել է, կարծես Մաքսիմն է ծննդաբերել։ Մարգարիտան բոլորին ցույց է տալիս ընտանեկան նախաճաշերը, ֆոտոսեսիաներ, ապացուցելու համար, որ պրոթեզով կինը պակաս սեքսուալ ու գայթակղիչ չէ։ Նորից նստեց մեքենայի ղեկին, 4 տարվա դադարից հետո սկսեց կարտոֆիլ մաքրել, հետո ասաց՝ դեպի երկինք եմ ուզում ու դայվինգ, ու սկսեց իրականացնել երազանքները։ Ամենաթարմ լուրը Մարգարիտան գրեց հրապարակելով Սարիկ Անդրեասյանի հետ լուսանկարը, աշխատում են ֆիլմի վրա, այն կնկարահանվի իր պատմության հիման վրա։ Մարգարիտայի պատկերացմամբ այն պետք է լինի գեղարվեստական, պրոֆեսիոնալ դերասանական կազմով, ինքը ժամանակ առ ժամանակ կլինի նկարահանումների հրապարակում, որպիսի սերիալը արժանահավատ լինի։ Մարգարիտա Գրաչովան կփոխի նաև ազգանունը, բայց ուշ, երբ ավարտվեն իրավական պրոցեսները։ Անկախ ամեն ինչից, իր անձնական օրացույցում սևով նշված կմնա դեկտեմբերի 11-ը, որպես ընտանեկան բռնության դեմ պայքարի օր։ Հատկապես որ այդ առումով պետական մակարդակով ոչինչ չի փոխվել։ Չի փոխվել նաև Մարգարիտայի 5 տարվա նշանաբանը։ Ամեն ինչ քո ձեռքում է, նույնիսկ եթե այն մեկն է։